Եվ այսպես հարգելի բարեկամներ, արտակարգ եւ հրատապ տեղեկատվություն։ Գեներալ Սամվել Բաբայանը մի շարք բացահայտումներ է կատարել, որոնք պարզապես պետք է հասնի յուրաքանչյուր հայի։ Այսպես ձեր ուշադրությանն ենք ներկայացնում գեներալի խիստ կարևոր նորությունները, ինչպես նաեւ բացահայտումները։ Հարգելի բարեկամներ, Արցախի անվտանգության խորհրդի նախկին քարտուղար Սամվել Բաբայանը նոր պատերազմի հավանականություն չի տեսնում։ Համենայն դեպս, ապագա տարիների ընթացքում, քանի դեռ ռուս խաղապահները տեղակայված են Լեռնային Ղարաբաղում, ճանապարհների կոմունիկացիա նույնպես ըստ նրա առաջիկա տարիներին չի լինելու։ Հարցին պատերազմի նոր հավանականություն տեսնում է, Արցախի անվտանգության խորհրդի նախկին քարտուղար գեներալը պատասխանեց. «Գիտեք, ես համարում եմ, որ պատերազմի վտանգ չկա, քանի որ Ռուսաստանը դեռ տարիներ շարունակ Ղարաբաղում է լինելու, և որևէ մի պատերազմ նույնն է, թե Ռուսաստանի դեմ պատերազմ սկսեն»։ Ադրբեջանը դա շատ լավ գիտակցում է։ Վստահ եղեք, որևիցե պատերազմի վտանգ չկա մոտակա տարիներին։ Նրանից հետո մենք պետք է հասնենք ուժեղ բանակ ունենալ և աջակցենք ամեն ձև, որ Ռուսաստանը այդ մանդատը վերցնի Արցախում»։ Միջանցքի տրամադրումը կամ ապաշրջափակումը տնտեսական աճի է բերելու, նշեց Սամվել Բաբայանը, բայց միաժամանակ պնդելով, որ դա ինքննպատակ չի լինելու։ Վերջինս ասաց. «Գիտեք, անկեղծ ասած, ես չեմ տեսնում մոտակա տարիներին, որ ճանապարհները բացվելու են», նկատեց նա։ Նախիջևանի կապող ճանապարհ ևս չի լինելու, ըստ նրա խորհրդային տարիներին էլ չի եղել։ Հայաստանը Նախիջևան գնացող ճանապարհը այսօր էլ բացում է։ Հայաստանը որևէ պրոբլեմ չունի։ Իրենք հատուկ ուզում են մեղրիով ճանապարհ կառուցեն, կոմունիկացիա բացել չի նշանակում ինքը քեզ թելադրում է իր տարածքում քեզ համար ճանապարհ կառուցել։ Ես դա անհավանական եմ համարում։ Ադրբեջանը պատճառ է մանգալիս, որ այդ ճանապարհը հայերը չեն սարքում, մենք ճանապարհները չենք բացում»։ Սամվել Բաբայանը ասաց. «Նույնիսկ բացվելու դեպքում Հայաստանի անվտանգությանը վտանգ չի սպառնում, վտանգը ուժեղ բանակ չունենալու մեջ է»։ Սահմանազատման խնդիրները պետք է կատարվեն, ուզենք թե չուզենք։ Ես գտնում եմ ճիշտ է, որ դա անենք, որովհետև մենք 1200 տարածքից ավելի հետ ենք բերում։ Մենք բոլորս գիտենք մի շրջան, 1200 տարածք Ադրբեջանը մեզնից գողացել է, խնդիրը նա է, որ դեմարկացիա, դելիմիտացիա արվի, ճշտեն քարտեզներով ԽՍՀՄ»։ Նշեց նա, հավելելով, որ պետք է 1920-ականների քարտեզներով առաջնորդվել, որը խորհրդային միության առաջին պետականորեն հաստատված քարտեզն է։ Բաբայանը նաև շատ կարևոր և հրատապ տեղեկություն հայտնեց. Արցախի կարգավիճակը չի կարող ռուսական զորքերը դուրս բերվեն, մինչև կոնկրետ խնդիրը չեն լուծում, ասաց Պաշտպանության բանակի նախկին հրամանատարը, հավելելով, որ բացի այդ, իհարկե կարևոր է Արցախի հզորացումը, տնտեսապես, սոցիալապես, Հայաստանի հետ կապող ճանապարհ ունենալ և այլն։ Իսկ հարցին, թե ինչ է լինելու առաջիկա տարիներին, երբ ռուս խաղապահ ծառայությունը ավարտի իր առաքելությունը, նրանց տեղակայման պայմանագրի ժամկետը չի երկարաձգվի, Բաբայանը արձագանքեց. «Պարտավոր ենք ունենալ մենք այդ հզոր բանակը Արցախում, ու մեր խնդիրները մենք լուծենք. հնարավոր է կարճ ժամանակում պրոֆեսիոնալ բանակ ունենալ. մենք պետք է կարողանանք մեր մեջ ուժ գտնել ու ստեղծել»։ «Պատերազմի ժամանակ ոչ վստահել են ինձ, որ ես ղեկավարեմ բանակը և ոչ էլ այլ բան»։ Բաբայանը նշեց, որ Արցախում 20-21 տարի չէր եղել, բացի այդ իր սեփականությունը չէր, որ միայն ինքը որոշեր ինչպես զարգացնել։ Ի պատասխան հարցադրման, թե հիմա, երբ պատերազմը ավարտվածը, հեշտ է խոսել սխալների մասին, նա ասաց. «Գիտեք, 21 տարի թալանած որոշ ուժեր, կուսակցություններ, ինչքան կա հիմա մեղադրում են ինձ, ասում են, որ 3 ամսում դու պետք է անեիր. Այսօր խոսում ենք ձեզ ղեկավարող 21 տարին, ովքեր ձեզ բերել են այսօրվան, իրենց հերոսացրել են. Պարոն Բաբայանը մեղավոր է, ես չեմ ընկալում, ինչ են ասում, ես ամեն ինչ արել եմ, որ ինչ-որ մի բան փոխվի այս ժամանակ»։ «Պատերազմի ժամանակ ոչ վստահել են ինձ, որ ես ղեկավարեմ բանակը», իմ ասած 3 առաջարկներից որը կատարեին, «անպայմանորեն հաղթանակը մերն է լինելու, սակայն ոչ մեկը այդպես էլ չեն արել»։ Այլ կարևոր թեմը, Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը ասել է, վերադառնալով 2021 թվականի պետական բյուջեին, «կուզեմ մի քանի արձանագրումներ անել»։
Չնայած պիտի ասեմ, որ ըստ էության ոչ մի նորություն չեմ ասել, որովհետև բյուջեի կատարման ցուցանիշները մի քանի անգամ տարբեր ձևաչափերով քննարկման առիթ դարձել են հրապարակային, կառավարության նիստերում, ազգային ժողովի նիստերում, կառավարության ծրագրի կատարման ընթացքի հաշվետվության ժամանակ էլ անդրադարձ են ունեցել, բայց կարծում եմ, որ կարևոր արձանագրումները կան, որ պետք է անել։ Նախ տնտեսական աճի ցուցանիշը 2021 թվականի նախատեսվածից ավելի եղավ, ավելի քան 5%, 5.3% տնտեսական աճ ունեցանք, ուզում եմ նաև հիշեցնել, որի սկզբանը կանխատեսված էր 3.1%. Ցանկանում եմ նաև հիշեցնել, թե 2021 թվականին ինչ միջավայրում ենք անցկացրել, եւ այս առումով առավել կարևոր է ընդգծել, որ եկամտային մասը մենք գերագնահատել ու գերակատարել ենք 147 միլիարդ դրամով։ Ինչ նկատի ունենք գերակատարել ասելով? Այն, որ երբ 2020 թվականին ընդունվում էր 2021 թվականի բյուջեի նախագիծը, եկամտային մասերը արձանագրված եւ տարվա ընթացքում մենք այդ եկամտային մասից նախատեսվածից ավելի 147 միլիարդ դրամ ավելի եկամուտ ենք հավաքել, ընդ որում եկամտային մասերի հետ կապված օրենսդրական որոշակի փոփոխություններ են տեղի ունեցել, որոնք լրացուցիչ եկամտային մասերի հետ շատ կարևոր իրենց խնդիրներն են լուծել։ Առաջին հերթի խոսքը պղնձի խտանյութի արտահանման տուրքի մասին է, որն այդ առումով մոտավորապես 24 միլիարդ դրամի լրացուցիչ եկամուտ է բերել բյուջեին, բայց ուզում եմ նաև հիշեցնել, որ հարկային մասի նվազումել ենք ունեցել եկամտային հարկի հետ կապված, եւ հիմա ես կարող եմ հանգիստ ներկայացնելու ասել, թե ինչ հետաքրքիր էֆեկտներ ենք ստացել։ Ուզում եմ նաև մեկ այլ շատ կարևոր եկամտային հարկի ցուցանիշներին անդրադառնալ, որը կարծում եմ մեր ամենակարևոր ու ամենաարդյունավետ բարեփոխումներից է։ Դուք հիշում եք, որ 2018 թվականի դրությամբ մենք ունեինք երաշերտ եկամտային հարկ 23%, 28% և 36%, այսինքն աշխատավարձերի չափից կախված։ Մենք որոշեցինք համահարդ եկամտային հարկ սահմաններ սկզբից 23%, բայց հետո ամեն տարի իջեցնելով հասնել 20%-ի, մենք հիմա գտնվում ենք 21%-ի ցուցանիշի վրա, նախորդ տարի փաստորեն եղել է 22%, և այն ժամանակ մեզ քննադատում էին, ասում էին պետական բյուջեի եկամուտները պետական փողերը նվազեցնում են և այլն։ Հիմա ուզում եմ ցուցանիշների արդյունքների մասին խոսել։ 2017 թվականին Հայաստանում հավաքվել է 243 միլիարդ 683 միլիոն դրամ եկամտային հարկ, երբ հարկային բոլոր դրույթները եղել էին անհամեմատ բարձր, ընդհուպ 10, այսինքն 116 միլիարդ դրամով կամ 33%-ով։ Սա շատ հետաքրքիր էֆեկտ է, ու ես կարող եմ ասել, որ այս տարիների ընթացքում մեր աշխատանքային գործունեության հետ կապված մենք ունեցել ենք բազմաթիվ հաջողություններ, որոնք իսկապես խիստ կարևոր են մեզ համար։